չես արում, չես տեսնում, ուր ես քշում։ Ոնց է, ինչով կարամ ձեզ օգնել։ Երեխուն հոբան չի եղել։ Ես չտես։ Չես տեսնում, ուր ես քշում։ Չես տեսնում, ուր ես արում։ Ես այս դեմ եմ տարիքեցի մը գցում եմ երեխուն ու կնոջս ավտոկա։ Ոչ մի բան չի եղել։ Ես ընդունում եմ իմ ղեկավարությունը, բայց բան չի եղել, փառք Աստծո, ինչ պետքա ես կանեմ։ Ինչի կարիք ունեք, ես կլուծեմ։ Ոչ մի բան պետք չի, տարեք սրան խնդրում եմ, հա։ Մի բղավ եք, երեխային կվախեցնեն։ Ալո, կանչ գրանցեք։ Հա, ո՞նց։ Ինչքան էլ ինձ համար ծանր լինի տեսնել Սառայի տառապանքը, մեկը ես լռելու եմ։ Ես Սառային հեռու եմ պահելու իր անհասցե աղբերներից։ Դրանով ես ինձ էլ հույս կտամ, հույս, որ դեռ կարամ Սառայի հետ լինեմ։ Ասում եմ ու ասածիս համար ինձ չեմ ներում, բայց քանի Սառան չգիտի ինքն ով է, ինձ մոտ ուրիշ զգացողությունը։ Ես ոչ իրան եմ ատում, ոչ ինձ։ Լավ հանգստացին։ Ոպը չես պատկերացնի ինչ ծանր տարա։ Դե հա այդ երևի մտենում։ Որ պատկերացնում կարողա երեխուն գցեի ավտոյի տակ։ Երեխան ո՞նց է։ Լավ է, փառք Աստծո, երեխուն բան չի եղել։ Պրոստը այդ։ Իսկ դու ոստիկանությունը դարձել լուծեցի։ Ոչ մի խնդիր չկա։ Նորմալ մարդիկ են, իրանց խնդիրներն են լուծել։ Իսկ երեխումերը ո՞նց։ Դժվար բան եղած լինի։ Բայց ես ավելի մանրամասն կիմանանք։ Բայց լավ կլիներ դու էլ ստուգվեիր։ Լավ էլի պոնչ, ինձ ինչ հեղը։ Պետք որ դու քո դեմքի գույնը տնես, կհասկանաս, որ քեզ էլ է պետք ստուգվել։ Ես պատկերացնում ոնց ես վախեցել այդ բանին։ Ես չի հասկացա, ոնց եղավ։ Սա այդ ոչխարն էր մեղավոր։ Ով։ Էն Լեռնո Աննասունը։ Զանգեց, ասաց ազատության մեջ է, վազրս գցեց, չհասկացա ոնց։ Ոնց էդ Լեռնոն էլի ազատության մեջ է։ Էդ լավ չի։ Ձյանան էստեղ չի պատասխանում։ Ոնց է երեխեն, մաման նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, մտահոգվելու կարիք չկա։ Ինձ համար այս ամենը սկսում է զվարճալի թվալ։ Ես ճիշտ ասած չգիտեի, որ բեկը այսքան թշնամի ունի։ Ու ոնց էլ չլինի, մեկի հարվածը տեղ կհասնի։ Հա, բայց չմոռանանք, որ ինքն էլ մենակ չի։ Վովա ունի, որ ին պաշտումը, քիչ մնում նկարի մոտ մում վառի։ Մի հավատա։ Հա, դες պաշտողներն դարբնի հարվածը իրանց վրա առը։ Եթե չաստվածացներ իր Վովին, դժվար թե իր չսիրած աղջիկը այդ կյանք կապեր։ Հերիք չի չսիրած, միայն էլ հաշմանդամ։ Ծանր բերը, բայց ինքը լավ թափով ուսեր ունի, թող տանի։ Իա, կարող է դրանք ժուչոք ունեն մեր տարածքում։ Բեկնը։ Ավելի վերև։ Այո, իմ ավականգեր։ Եթե ինքնախապեյությամբ քեզ լավ ես զգում, շարունակիր քեզ իմ ընկերը համարել։ Ես քեզ լսում եմ, ավակ ընկեր։ Կլսես, երբ հանդիպենք։ Ես որ ասում ես ընկեր չենք։ Ինձ տենալու կարոտը քեզ խեղտում է, էլ ընկերությունը ոնց է լինում։ Քեզ ժամից սպասում եմ քեզ։ Տեղն էլ որ ասես, առանց ուշանալու կգամ։ Ինչ էր ուզում։ Հիմա քեզ իջացնեմ ու կգնամ կիմանամ ուզած ինչ է։ Խորամանկ ու ծրաղվեսի։ Չլինի վախենում ես։ Հիմարները չեն վախենում, իսկ խելոքները զգուշանում են։ Հա, հոպար զգուշ եղիր։ Ես չեմ ուզում անտեր մնամ, իսկ եթե քեզ կորցնեմ, լրիվ անտեր եմ մնալու։ Ովը ծեր աղվեսը, իսկ ես սրիկամահերն եմ։ Են ինչ, որ ես կարամ անեմ, ոչ ոք չի կարա անի։ Երեխեն քնեց։ Հա, քնել է։ Ու ոնց ես, ցավոտ տեղ չունես։ Ես լավ եմ։ Դե
Չտեսար, որ բժիշկները քո ներկայությամբ ասեցին, որ ոչ մի վնասվածք չեմ ստացել։ Շատ վախեցա։ Ես աչքերս, որ բացեցի, առաջինը, որ մտածեցի, երեխես էր։ Երեխան նորմալ է։ Բժիշկը ասաց, որ երեխայի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Իսկ այդ տղան, վարորդը, ինչ պիտի անենք։ Սկզբից շատ էր ժղայնացել։ Ուզում էի, որ ամեն գնով պարջենք իրան, բայց հիմա փոշմանել եմ։ Ոնց որ լավ մարդ է, հա՞։ Հա, լավ տղա է երևում։ Հիվանդանոցի բոլոր ծախսերը ինքը արեց։ Տեսնիր, երեխայի համար ոնց էր իրան կոտորում։ Լավ բան չի ստացի, որ բողոքենք։ Համաձայն եմ, արի չբողոքենք։ Երջո լավ մարդու բատից պետք է տարբերենք, թե չէ։ Պաստորեն դու էիր։ Պաստորեն քեզ եմ տեսել ես մանկատան մոտի տաքսում էջում։ Հետաքրքիր բան է, ես գնում եմ, բուժվում եմ, պաստորեն հիմա էլ դու ես խանգարվել։ Քեզ բաց են թողել։ Բոբիկ, ուրախ եմ, որ տանն ես, որ ապաքինվել ես։ Հուսով եմ նույն սխալը կրկին անգամ թույլ չես տա։ Դու ինքան ճիշտ ես ու անսխալական, որ սկսել ես ինձ խորհուրդներ տալ։ Մաման ուր է։ Դու ուր էիր իմ հիվանդ քույրիկ։ Ես մանկատանն էի։ Իդ ոնց էիր մանկատանը, որ մեր Սուրբ Մայրը կոտորվեց քեզ փնտրելով։ Սկսվեց։ Ինչի հույս ունեիք, որ բժիշկներն ինձ բթացրել են իրանց տեղերով։ Չէ, ինձ ընդամենը հանգստացրել են։ Հիմա ավելի խաղաղ եմ, բայց չեմ էշացել, չեմ բթացել, հասկանում եմ, որը որից հետո է։ Ուր էիր, կամ ում հետ էիր։ Շատ բորբոքվեցի։ Ոչ, նորմալ է, մեկ ուրիշը կարող է իրան ավելի վատ պահեր։ Բայց ամեն մեկն էլ չէր անի, ինչ որ դու արեցիր։ Լավ թե մեծ բան չեմ արել։ Չէ, ինչի, կարող է թողնեիր, փախնեիր, հիվանդանոցի ծախսերը չհոգայիր։ Ու դրանից հետո ես ըստ քեզ մարդ կհամարվեի։ Դրա համար էլ ես ու կինս որոշել ենք, որ չբողոքենք։ Արի սենց պայմանավորվում ենք։ Յուրաքանչյուր հարցում պատրաստ եմ ձեզ օգնել, թե ֆինանսապես, թե գործով։ Ընդամենը զանգեք։ Ոնց հասկացա, ուրախ չես, որ եկել եմ։ Ոնց ուրախ չեմ։ Հենց հետո մենակ քո գալու համար եմ ուրախ։ Բա ինչի՞ չես գրկում։ Պաստորեն չես մոռացել։ Ոչ մի վարկյան չեմ մոռացել։ Ավելին ասեմ, անհամբեր սպասում էի, երբ ես այստեղից դուրս գալու։ Բայց գիտես, չէ՞, կարող ես շատ սպասես ու սպասելուց հոգնես։ Նախ ես չեմ հոգնելու, սպասելուց, հետո էլ քո պապան չի թողնի, որ դու այստեղ երկար մնաս։ Ինքը իմ պապան չի, ես իրան չեմ ընդունում։ Դու գիժ ես։ Ես արել եմ այն, ինչ ժամանակին ինքն է արել։ Լավ, դու սխալ ես։ Լսի, կարող ես իրտդ փողա ուզում։ Եթե պիտի վիրավորես, ավելի լավ է ես գնամ։ Չէ, մնա։ Արի ամուսնանանք։ Այսինքն, ուզում եմ համոզվես, որ պապայի փողերը ինձ պետք չեն։ Բայց ո՞նց ամուսնանանք։ Ո՞նց են ամուսնանում։ Ու հենց այստեղ բանտում։ Ինչի՞ մարդիկ բանտում չեն ամուսնանում։ Դու ինձանից ավելի գիժ ես։ Դրա համար էլ իրար լավ ենք հասկանում։ Բայց հասկանում ենք։ Եթե դու ասես, որ սիրում ես ինձ, ես պատրաստ եմ քեզ սպասել։ Նոր ասում է իր այստեղ ամուսնանանք։ Էլի եմ ասում, ուղղակի ուզում եմ, որ դու առաջարկություն ունես։ Չէ, դու չոտկի գիժ ես։ Կամաց։ Ուրախ ես երևում։ Քեզ նման լավ մարդու հետ կոնյակ եմ խմում։ Ինչի՞ պիտի ուրախ չլինեմ։ Ցավոք սրտի ես նույնը ասել չեմ կարող։
Այսինքն ես քեզ համար որակապես վատ մարդ եմ։ Հա, ինչը քեզ համար պետքա նորություն չլներ։ Կարող ես բաժակով խմենք մեր բարեկամության համար։ Դու ուզում ես բարեկամական շփում հաստատել մեկի հետ, ում կասկածում ես աղբորդ ավտովթարի կազմակերպման մեջ։ Կասկածելը մի բան է, իսկ ձեռքի տակ ապացույցները ունենալը ուրիշ բան։ Չգիտեմ ով ա քեզ կնքել, Սրիկա, բայց շատ բնորոշ է ընտրել ածականը։ Լավ, որն է առիթը հանդիպման, ես չկռահեցի այն։ Քո կարճ խելքով մտածում ես, որ եղբորդ կնոջ սպանությունը կարող ես բարդել բեկի վրա։ Ով, ես տարիքը թարգում եմ, բայց դու չափերը ծանցնում ես։ Դու կարող ես վարվել, թրիշքի պահին շատ հանկարծակի, կարող ես այրել քեզ։ Նորից ավտովթար տեղի ունենա։ Ավտովթարը քեզ համար փառավոր մահ կլինի, դու պետք է անպատվաբեր մահի արժանանաս։ Քո եղբորդ կնոջ սպանության օդվածով հայտնվելու ես քո լավ բարեկամների մոտ։ Լսել եմ քո շրջապատը այնտեղ մեծ է։ Ես էստերի մահվան մեջ չկամ, լակոտից չփորձես մաքրել։ Բեկը լակոտ չի, մաքրման կարիք չունի, որովհետև կեղտի մեջ թաթախված չի։ Ով, դու էլ ես մաքուր, բեկն էլ ա մաքուր։ Ես էլ իմ հերթին ասում եմ, որ ես էլ եմ մաքուր։ Իմ տարածք ներխուժելու համար ես գիտես քեզ ինչ կանեմ։ Նախաբացուցի, հետո արա։ Դու ստիպում ես, որ ես ժամանակ չկորցնեմ ու մի անգամից քեզ պատերին խփեմ։ Եթե բարեկամանալ չի ստացվում, ուրեմն պետք է թշնամի լինենք, բայց արժանավայր թշնամի։ Ես քեզ դա խոսք եմ տալիս։ Փոխադարձ։ Լսի, ես ինձ լավ չեմ ուզգում, եթե հնարավոր է հարցեր մի տուր։ Հնարավոր չի։ Ու դու ինձ հիմա կասես, թե դու ուր էիր։ Դա քեզ ինչ կտա։ Լսի, դու գոնե հիմա հասկանում ես, որ առավել ևս հիմա դու պիտի բեկին չհանդիպես։ Լսի, ես կես մարդ եմ դարձել ու դուք դեռ շարունակում եք ձեր պահանջները ներկայացնել, հա՞։ Ոխ, բերկականը դել չմիացնես։ Եթե դու վախենում ես, որ ես բեկի հետ կխոսամ ու իրան կասեմ իրականությունը, ապա ինչ։ Ապա ինչ, աղջիկ ջան, փաստորեն մեր մտավախությունը տեղին էր, հա՞։ Փաստորեն, հա։ Սպասում եմ պատասխանիդ։ Այսինքն դու պատրաստ ես հերթական անգամ դեմ գնալ ընտանիքիդ, դավաճանել մեզ։ Դու ավելի լավը հարցրա, ուր էիր, ում հետ էիր, հարցրու։ Ամեն ինչ անում ես, որ քո ազատությամբ չուրախանամ, Լեռնա։ Ես էլ իմ շանսը բաց թողեցի։ Հենց մի քիչ ամեն ինչ նորմալանում է, էլի ես կարծում եմ հասել ապահա, որ մենք պետք է համախմբենք։ Մամա, ինչ ուզում եք արեք, մենակ թե ինձանից հեռու մնացեք։ Ով ազանգում։ Եթե ես չեմ անհանգստանում, թե ինձ ով ազանգում, դու ինչ ես մեջ ընկնում։ Պատասխանի։ Չեմ ուզում։ Իսկ ով ա, որ չես ուզում պատասխանել։ Նա, ում հետ աղջիկդ գնացել էր։ Առանց իմանալու մի հաստատիր,
Վախենում ես զանգին պատասխանես։ Ինչից կարող է վախենալ կյանքում ինձ հետ պատահելը։ Էլ ոչ մի բանից չեմ վախենում։ Պատասխանիր Բեկին։ Չի հասկացա, դա ինչ է ուզում քեզանից։ Դժվար թե քրոջ տեղն է ուզում իմանա։ Դե պատասխանի էլի։ Ես այդ կնոջը անցած անգամ ստեղ հանդիպեցի։ Կարող աստեղ է ապրում։ Աստված ջան, խնդրում եմ, օգնի ինձ։ Օգնի, որ մի անգամ էլ հանդիպեմ։ Մարդիկ ինձ չեն հավատում, բայց ես ինձ հավատում եմ, ու այդ ամենակարևորն է։ Ես պայքարելու եմ մինչև վերջ, մինչև երեխեքիս գտնեմ։ Կարող ուրիշների համար իմ պահվածքը հասկանալի չի, բայց ես երեխեք եմ կորցրել, ու ոչ մեկի կարծիքը ինձ հիմա չի հետաքրքրում։ Երևանի ինձ պարզ հասկացնել տվեց, որ ես տերի սպանություն ու գործարանում դիակ թակցնելը, դա իմ ձերի գործն է։ Հետք է մտացել։ Ինձ հանգիստ թողեք։ Ինչ ես անում։ Ալո։ Ալո։ Դուր ինձ հեռախոսը։ Ես անգի քրոջը, Սարա։ Լավը ասեցիր քրոջըդ, ոչ թե քեզ, որ ամպոչ գթալի պես մեջ ես ընգնում։ Դրան ասա երեխոս չեն անգստացնի։ Ինչի եք իմ կյանքը կառավարում, դու ինձ հեռախոսը։ Լսի, Արա, լսի քեզ ինչ եմ ասում։ Չէ, երևի դու լսես։ Ես ազատության մեջ ես հայտնվել, չես ջոգում քեզ ոնց, բայց երևի հետ ուղարկենք գժանոց, ընդ թե գժերի հետ քու համար լավ էր։ Հիմա կարաս այդքանը նայես աչքերիս մեջ նոր ասես։ Ինձ դու հեռախոս ասում։ Արա, ասա որտեղ կամ աչքերիդ մեջ նայելու համար։ Քեզով թույլ տվեց վերցնես հեռախոսս։ Աղջկատ կասես լեզուն ատամների տակ պահի, թե չես ստիպված իմ լինել կտրել այն։ Իսկ քո զզվում եմ ես ընտանիքից, ես ընտանիք կոչվածից, որ մերը կանոն ունի, բայց մեջը պարունակություն չունի։ Այ վայ, Նատալի Յուրիևնա այն որ մնա, այս երեխեք հետ չորս պատի մեջ կամ կմքլեն, կամ կբորբոսնեն, կամ նավթալինի հոտ կգավրեքներից։ Սենց երեխա են պահում, ասա։ Այս անուշ պայծառ եղանակը թողած երեխեքին կողել է այդ չորսը պատի մեջ։ Հետ ի՞նչ մեթոդներով այդ կնիկը պահում է երեխեքին։ Ձեզ սիրելիներս ես կպահեմ իմ մեթոդներով, որ սիրունանաք, առողջ, լավ բալիկներ լինեք։ Միշտ ենում եմ էլի ձեր տատու պահած երեխեքին։ Մեկ էդ մեկից էդ անտիկ վառեք։ Ինչ բան է։ Դու գժանացում չէիր էի հիվանդ, ով է գժվեք ես բաց թողի։ Են մարդիկ, ովքեր մտածում են շրջակա միջավայրի մաքրության մասին։ Մենց կսատկացնեիք ես։
Հե, ով է ձեռդ բռնի, այան Աստծե։ Մենք իրարից բրծում չունենք։ Ու, ինչքան դու ես ինձնից զզվում, 10 անգամ ավել ես եմ քեզնից զզվում։ Ու երազում եմ քեզ սատկած տենալու մասին։ Ուղղակի ինձ զզվում եմ, դեռ զզվում եմ։ Այսօր քո երեսից քիչ էր մնում մի ամբողջ ընտանիք սպանեի, այ անմասն։ Արա, դու ամբողջ ընտանիք սպանել ես դեռ 20 տարի առաջ, հորը սպանելով դու քանդեցիր իմ ընտանիքը։ Որդ քիչ էր, ավելին էր պետք, արա։ Բախտդ բերելա դուք եք ընկել ոտներիս տակ։ Ուզում ես սատկաստեմ քեզ, չեմ անելու։ Մանավանդ հիմա։ Ինչի բանա փոխվել Էռնո։ Հա, այն էլ ո՞նց։ Ես պետք է վայելեմ քեզ բռիզ մեջ պահելու հաճույքը։ Իսկ ինչ է հնարավոր անել։ Մի քանի տարի կրճատել, բայց պատժից խուսափել չի լինի։ Ինչ մեղմացուցիչ հանգամանքներ կարող են լինել։ Այն, որ երկու եղբայր լավ հարաբերությունների մեջ են եղել եւ կատարվածը դժբախտ պատահար է։ Ոնց եմ ափսոսում ես ին մահացած որդուն։ Ոնց կուզնայի, որ Աստված ինձ հնարավորություն տար նրան հայրություն անել։ Եվ եթե հնարավոր կլինի արդյունքի հասնել, եթե նա որոշի ինձ հետ համագործակցել։ Չի համագործակցում։ Բարդ տղա Վովա Դավիդիչ, կներեք, որ այդպես եմ ասում։ Ինչի՞ ես չգիտեմ։ Եթե ինձ համար դժվար նրա հետ շփումը, ես պատկերացնում եմ ուրիշների համար ինչ դժվար է։ Բայց ես իմ աշխատանքը հնարավորինս լավ եմ փորձում անել։ Իմ կյանքում սիրուն պահեր չեն եղել, ինչ եղել է քո հետ կապված եղե Գաբի։ Դու իմ կյանքի սիրունություն հաղորդած միակ մարդն ես, Գաբիս։ Վայ Սառա ջան, ո՞նց ես փոխվել։ Մի հոր էլ հոլմոշ ես եղել լրիվ։ Սում հրեշտակներն են։ Հրեշտակից հրեշտակներ են ծնվում։ Ո՞նց քոնն են։ Հետաքրքիր աղջիկ ես։ Բայց ու՞մ։ Մենակ չասես, որ ինձ նման չեն։ Ո՞նց եմ տրակվում, որ մատխաշ երեխեքին սկսում են նմանացնել ազգուտակի բարեկամների հետ։ Բայց դու հղի չէիր։ Բայց դու վերջին անգամ ինձ երբ ես տեսել, որ։ Չեմ հիշում։ Բայց որ չես հիշում, ո՞նց ես ասում, որ հղի չէի։ Տնաշ են, ինձ ես խոսում, ոնց որ ամբողջ օրը իրար հետ սուրճ ենք խմում։ Հղի էի, բայց ի՞նչ էի։ Կարելի է գրկեմ։ Վայ Սառա ջան, չէ։ Կներես։ Մենք ուշանում ենք։ Ես նայեցի, մի քիչ էլ հաց կեր տնոշը։ Անել եք ուզում։ Դու որտեղից հայտնվեցիր աղջի։ Նորմալ խոսա, թե չէ լույսից կփռնեմ ովը։ Բայց խնդրում եմ գնա ստեղից։ Դու էիր մնացել պակաս ինձ սովորածտես քրոջս հետ ոնց խոսամ արա։ Զեռնա արի գնա։ Չէ, դու գնա։ Ինքը կգա կամ էլ չի գա։ Ինչ կարծիք ես, սրան սատկացնեմ թե թողեմ ապրի, որ որոշ անակնկալների հաճույքները զգա։ Ինչ անակնկալ։ Ինչ ես զագատկեքով խոսում։ Փաստորեն ուղեղդ այդքան աշխատում է, հասկանում ես ինչի մասին է խոսքը, հա։ Լսի, քանի դյան անստեղ ասեմ, ինքը իմն է ալնելու, ուշ թե շուտ, ու դու ոչ մի բան չես կարանալու անես, արա։ Ուրեմ լսի քեզ ինչ եմ ասում, ծոծրակդ կտենաս, բայց ասածդ չես տենա։ Կապրեք կտենանք, դու քո աչքերով կտենաս։ Մի րոպե։ Լեռնո հանգստացիր, ասածների բանի տեղ մի դիր։ Այսինքն
Մենք վաղուց ենք իրար հրաժեշտ տվել, մենք ընդհանրապես կապ չունենք իրար հետ։ Լսեցիր ինչ ասեց։ Ձեր կապը կարա մենակ ճշտամանք լինի, մեկ էլ ատելությունը։ Մեզ էլ իրար հետ ճշտամանքը կկապի, բայց իմ ու քո հետ ինքը կապ չունի։ Չխառնես արա։ Ոչ չունի արա։ Ոչ չունի։ Դու ես աղջկա հորն ես սպանել։ Հիմա դուք մեր ձեռքերում եք։ Լեռնո պետք չէ, արի գնանք։ Արի գնանք։ Բարեխորժակ։ Շնորհակալություն։ Առաջին անգամ էր, որ այդ կինը ինձ դուր եկավ։ Պատկերացրու ինձ էլ, ու ամենաշատը գիտես ինչ դուր եկավ, որ նա էլ բեկի թշնամին է։ Դե, թշնամուս թշնամին իմ լավ բարեկամն է։ Որքան մենք շուտը զորանանք, ինքան ավելի կկործանանք մեր խլուրդներին։ Դե ինձ ասավոնց ենք վարվում տիկին Նատալիի հետ։ Միայն մտքովը ուրիշ բան չանցնի։ Դու չէ հայրդ ինչիների։ Մի պա ինձ թված, որ անգամ ինձնից ավելին է ատում բեկին։ Ես ուզում եմ միած ծրագիր մշակել, որ հեշտ ու հանգիստ վերացնենք մեր երկու խնդիրներին։ Ես ինչ էլ որ մշակես, լրիվ համաձայն եմ քեզ հետ։ Բայց մենք մեր գործի մեջ պետք է ներքաշենք այդ կնոջ որդում Լեռնոյին, որը իմինչյալ շատ հետաքրքիր երևույթ է, բայց ամենակարևորը բեկի ոխերիմ թշնամին է։ Ինձ սկսում ես ամեն ինչը դուր գալ։ Իսկ ինձ ոնց է դուր գալիս, որ ես ամեն ինչ մասին մտածում եմ, ախորժակը զբացվում է։ Այստեղ ինձ ստիպում անհանգստանալ։ Այս տարածքում սիրտս մի տեսակ արագ է խփում։ Ես զգում եմ, որ շատ մոտ եմ երեխեքիս։ Արա ես չեմ հասկանում, ուզածը դու ինչա, խոսա հասկանամ։ Ոչ մի բան, ձեռնո գնաց։ Լարի դու նստի ավտո։ Չէ, ես չեմ նստի, միջով դու չգաս։ Դի վախնվես վրով անցնեմ, մենա անցը պրծել եմ, էլի խաբար չի ինքը։ Արա խոսա հասկանամ, ինչ կա մտքիդ։ Էդ ինչ ես սպառում մեջդ։ Լսի ինչ եմ ասում, քրոջիցս հեռու ես մնում, թե չէ ձեռիս մեջ ես, գիտես ինչ կանեմ։ Ձեռնո։ Ուզում ես էլ վերև, ուզում ես ինչ ցած, մեկը քուրը դիննա լինելու։ Ալո։ Բեկ, Սարանա։ Հա, քուրս, ասա։ Ես լաց ես լինում։ Չէ, ուղղակի որ ամեն անգամ ասում ես քուրս։ Դու իմ քուրն ես, ու հետ իմացի։ Ուզում եմ հետդ խոսեմ, հարմարա հանդիպենք։ Դու ինչ խնդիր ունես, ասա որտեղ ես գամ։ Ես հանդիպեցի մեկին, ով սիրում էր ինձ ու պատրաստ էր ինձ համար սարեր շուվ տալու։ Էհ, հենա գնաց թառած բանտերում։ Բերանդ բաց ուսուս մնա, հա։ Հիմա ինչ ասենց ամբողջ օրը պարկած մնալու ես։ Այդ ոնց եմ քեզ սիրում, մամա։
Բայց քեզ չեմ խանգարում, չէ՞։ Խանգարում ես։ Խանգարում ես, վեր կաց, շարժվի, գործ արա, սովորի, որ գնաս այդ Լևոշիտ մոտ, այնտեղ էլ գործ անես, թե այդ ամբողջ օրը մեջքի վրա պարկած մնալու ես։ Լավ էլի, մամա։ Ինչ։ Հեչ, պրոստը կյանքը շատ դաժան է։ Ես չգիտեմ ինչ եմ անելու առանց իր, այնքան նավսեցիր Լովիկից, վերջը բաժանվեցինք։ Ոչինչ, քո սերը նրան կօգնի ապրել, դիմակայել, միչև կհասնի քեզ։ Ոչինչ, որ դա կարող է մի 30 տարի հետո լինի, բայց դու սիրում ես, չէ՞, սպասում ես։ Երեկա, ձեր առնես, կոնֆետ դու։ Էլի, շուտո։ Մի հատ է կրտովի կոնֆետներից։ Ամովա, մայամար, որ քո ձերով է։ Վեր կաց, ասում եմ, վայ։ Նա չայ չխմենք։ Գնա, սուրջ վեր, մի հատ սուրջ սիր։ Լավ։ Դառը։ Լավ։ Մեր այս կոնֆետները ուտելով պետք շատ համեղ են, հե։ Մամա, լուծվող։ Այ, չո սովորես, ոչ մի բան չսովորես, լուծվող։ Շատ կա, որ գնաս։ Իմ ներկայությունը այդ կարգի անհանդուրժելի է քեզ։ Ինչ մեղքս թաքցնեմ, ֆրես ազդում ես։ Լեզու չարկնի երկարացրա, որ գործդ առաջ գնա։ Ուզում ես օգնես։ Չես հասկացել, որ ես թքած ունեմ թե քո հնարավորությունների վրա, թե քո օգնության։ Ես էլ կարամ ինձ նույնը թույլ տամ։ Ես ուզում եմ քեզ էստեղից հնարավորինս շուտ դուրս բերել։ Մերսի, ինչքան պետք է ես կմնամ։ Շատ բարդակ ես էդ։ Ինչի մտածում էիր փողը ամեն հարց լուծում, հա՞, որ կարաս սաղկյան կորես ու մի օր հայտնվես ու ինչ-որ բաներ ինձանից պահանջես։ Պաստորեն, դու ինձ չհասկացար։ Պաստորեն, մնաս դու ինձ հասկանաս, որ գնաս ու էլ կյանքում չգաս։ Եթե դա քեզ կուրախացնի, ես կգնամ ու չեմ գա։ Այդ կլինի քո միակ լավությունը։ Սար։ Գնանք։ Ուզում եմ խոսանք։ Էլի խոսանք, Սար ջան։ Բայց արի գնանք, գոնե միտեղ նստենք։ Չէ, ուզում եմ, որ ստեղ խոսենք։ Ստեղ մնալու իմաստը չեմ հասկանում։ Բեք, ես ես տարածքում ինչ-որ բան եմ զգում։ Ինչ ես զգում, Սար։ Իմ երեխեքը ստեղ մոտակայքում են։ Այսինքն։ Չգիտեմ, բեք, տենց եմ զգում։ Նոր սիրտ է, հուշում է։ Չես հավատում ինձ։ Հավատում եմ, բայց… Ես քեզ կանչել եմ, որ ես տեղը ցույց տամ։ Ես տեղը քեզ կօգնեմ, որ երեխեքի հետքի վրա դուրս գաս։ Դու ինձ խոստացել ես, չէ՞, որ երեխեքին գտնելու ես։ Ես քեզ խոստացել եմ ու էլի եմ խոստանում։ Դու քո երեխեքին գտնելու ես, գրկելու ես։ Լսում ես։ Ալո։ Ես Բեկի հետ եմ խոսում։ Ո՞վ է։ Նանան, որ մեքենայի տակ էի գցել։ Հա, լսում եմ, հա, ինչով կարամ օգնեմ ձեզ։ Դուք ինձ համար տվեցիք և ասեցիք, որ խնդիր լինելու դեպքում ձեզ անպայման զանգեմ։ Հա, ասեք, լսում եմ։ Գնանք, Սար։ Ես հասկանամ ինչ է կատարվում։ Շատ լավ է,
Նստիր կողքը։ Ինչի ես անդրամադիր։ Ավելի լավ է ոչինչ չասեմ։ Գեցեք։ Կարող է համբույրը պետք չի։ Դե եթե կարող եք բնական համբույր տալ, ինչու ոչ։ Ես խնդիր չունեմ։ Ես էլ խնդիր չունեմ, ինչպես հասկացար, միանշանակ կողմ եմ, որ հանդիսատեսը բնական համբույր տեսնի։ Դե ուրեմն չենք կտրվում, շատ լավ է, շարունակում ենք։ Ձևը տենշի, մտ բարևի, ներկայացի, հետո կորոշենք, կպարկես, թե կանգնած կմնաս։ Սկուշ դուք այնս չմնաս։